Հարգելի պատգամավորներ, մի քանի դիտարկում կցանկանայի նշել, տեղավորվեմ ժամանակի մեջ ըստ էության։ Քանի որ ես կփորձեմ նաև, քանի որ մի շարք պատգամավորներ նաև ըստ էության նույն բնույթի, նույն դեպքի վերաբերյալ բազմիցս անդրադարձան, մասնավորապես Լևոն Քոչարյանը, պատգամավոր Ագնեսա Խամոյանը եւ Աննա Գրիգորյանը, նա անընդհատ շեշտադրում էր կատարում Մասիվի թաղապետի հետ կապված, քրեական վարույթի հետ կապված, անընդհատ շեշտադրումներ։ Ես փորձեմ եւս մեկ անգամ բարձրաձայնել, որպեսզի շահարկումների տեղիք չտա։ Նախ առաջինը, ցանկանում եմ նշել, որ վարույթն իրականացնող մարմինը քննչական կոմիտեն է։ Այսինքն արարքին իրավական նախնական գնահատականը քննիչն է տալի, ոչ թե ազգային ժողովի պատգամավորը։ Էս մեկ։ Երկրորդ, մեղադրանքը հանրային քրեական հետապնդում հարուցում է հսկող դատախազը։ Այս լիազորությունները հստակ տարանջատված է օրենքով։ Հիմա Աննա Գրիգորյանը ասում է, ինչի՞ չեք որակում խուլիգանություն։ Դա ճաշակի հարց չի, տիկին Գրիգորյան։ Ճաշակի հարց չի, ըստ նպատակահարմարության չի, օրենքը իրավակիրառ պրակտիկան ճաշակով չեն որակում, մի դեպքում խուլիգանություն, մի դեպքում ֆիզիկական ներգործություն։ Հարարքը հստակ է, ֆիզիկական ներգործություն, ասում եք 10 հոգով ծեծի ենթարկելը ոնց կարա դիտվի խմբի կողմից կատարված ծեծ։ Հա, որովհետև այդ ֆիզիկական ներգործության որակյալ հատկանիշ նախատեսված է մի խումբ անձանց կողմից ֆիզիկական ներգործություն։ Ուրիշ ինչ որակենք։ Կներեք, ես մինչև վերջ ավարտեմ։ Հաջորդ, այսինքն մենք արարքի ճիշտ քրեիրավական որակումն ենք տվել։ Ասում եք, ինչի չի ձերբակալվել։ Էլի ճաշակի հարց չի, որովհետև նշում եմ, ոչ մեծ ծանրության հանցագործություն է, ոչ մեծ ծանրության հանցագործության վերաբերյալ վարույթով անձը չի կարա կալանավորվի, պարզապես չի կարա, անհնար է, որպեսզի այդ անձին մենք նույնիսկ մտածենք միջնորդություն ներկայացնենք կալանքի վերաբերյալ, ընդ որում առաջին անգամ։ Հիմա այստեղ ի՞նչն է անհասկանալի։ Հաջորդը, այսինքն այս մասով սա, ասում եք, Տիկնայք, ինչի եք խանգարում տեղից։ Ասում եք, Շարունակեք, պարոն Պողոսյան։ Մենք օրենքի տեսանկյունից, օրենքը բոլորի համար է հավասար եւ չենք նայում անձը դիմադիր է, թե ընդդիմադիր է։ Մենք նայում ենք հանցանքը, խափանման միջոցն էլ ընտրում ենք ըստ անձի դատավարական վարքագծի։ Հիմա դուք քաղաքական հայտարարություններ եք տանում, կներեք, ես պաշտոնատար անձ եմ, ես իրավասու չեմ դուրս գալ այդ սահմաններից, ես օրենքի մեկնաբանության հետ կապված մեր դիրքորոշումը հստակ է։ Դուք իրավունք ունեք քաղաքական հայտարարություններ անեք։ Տիկին Խամոյան, դուք նշում եք, բեռը վերցրեցիք ձեր ուսերի վրա, Տիկին Խամոյան, ես պատասխանատվությունը եւ բեռը ընդհանրապես, երբ որ ես պաշտոնը ստանձնել եմ, այդ պահից սկսած ստանձնել եմ այդ պատասխանատվությունը։ Սա օրենքն է ասում։ Այդ պահից սկսած, որ օրենքը կիրառեմ միատեսակ, օրենքը կիրառեմ օրինականության եւ իրավունքի երաշխավորության տեսանկյունից, այսինքն հակառակ մեկնաբանության պայմաններում, անկախ ձեր դիրքորոշումից, դուք պաշտպանեցիք Նորքի թաղը։ Մենք կամ նշվում է, որ արդարացրեցիք, չեմ հասկանում, հարգելի գործընկերներ, մենք անձին քրեական հետապնդում ենք հարուցել անձի նկատմամբ։ Հիմա էլ ինչ եք ուզում, որ անենք։ Ես նշեցի, եթե մի անգամ էլ կրկնեմ, պաշտոնավարման կասեցման, խափանման միջոցի տեսակը ընտրելու համար երկու իրավապայման գոյություն ունի, բացեք օրենքը կարդացեք։ Չէ, բացեք օրենքը կարդացեք։ Ինչ անդեղ ասում։ Պարոն Պողոսյան, խնդրում եմ դիալոգի մեջ չմտնել։ Հարցեր եմ տալի, ես Իրանք չեն հասկանում, որ հռետորական է, սկսում են պատասխանել։ Շարունակեք։ Այսինքն, համապատասխան իրավապայմաններ գոյություն ունի, այդ իրավապայմաններն առկա չեն եղել։ Դրա համար էլ ընտրել ենք բացակայելու մասին, բացակայելու արգելքը, այդ խափան միջոցն ենք ընտրել։ Կներեք, էլի մի ընդհատեք։ Ներողություն, պարոն Պողոսյան։ Տիկին Խամոյան, մի ընդհատեք տեղից։ Խնդրեմ, պարոն Պողոսյան։ Հաջորդը, այս Նորքի թաղապետի հետ կապված գործով, վարույթով, որը որ դուք տենց եք մեկնաբանում, ես այլ մեկնաբանելու եւ, չգիտեմ, եզրեր գտնում եմ, որ ստեղ արդեն այլ մեկնաբանություններ անելը առնվազն տեղին չի։ Հաջորդը, Տիկին Խամոյան, դուք շատ բուռն ձևով սենց արձագանքեցիք, նշեցիք, որ այս ընթացքում Լիլիթ Աղեկյանի վերաբերյալ քրեական վարույթով ինչ որ ճշտումներ եք արել եւ այլն։ Ճշտումներ եք արել։ Տիկին Խամոյան, դուք կներեք, բայց ճիշտ տեղեկատվություն չներկայացրեցիք։ Նախ մենք իրավաբան ենք, մենք մեր բառերի ընտրության հարցում շատ զգուշ ենք։ Ես հաստատված հանցագործության մասին որևիցե անգամ տվյալ չեմ։ Ես ասել եմ, մեղսագրվում է առերևույթ հանցանքներ, ընդ որում, տիկին Խամոյան, դուք նշում եք քննչական կոմիտեի նախագահան, քննչական կոմիտեի նախագահան նշում է բազմաթիվ հանցագործություններ, ձեր բառերն եմ ասում։ Դուք 10 դրվագը բազմաթիվ արարք է, թե ոչ, 10 դրվագը։ Ըստ ձեզ։ Իմ կարծիքով սա առնվազն բազմաթիվ է։ 10 դրվագ է։ Դատան ուղարկված։ Խնդրում եմ, ինչի եք փորձում իմ խոսքերը, չգիտեմ, ինչ որ խոսքերի մեջ այլ մեկնաբանություն եւ հանրության մասին թյուր կարծիք ձևավորվել։ Ես քննչական կոմիտեի նախագահն եմ եւ իմ ասածները եւ խոսքերը ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, տիկին Խամոյան։ Ի տարբերություն, ես քաղաքական հայտարարություններ չեմ անում։ Դուք նշում եք, բայց ձեր ասածը չի համապատասխանում իրականությանը, տիկին Խամոյան։ Հաջորդը, դուք նշում եք, թե ինչի ենք խափան վիճում, ես նորից եմ կրկնում, քանի որ այդ 10 դրվագով, երբ որ դատան ենք ուղարկել գործը, եւ չի երաշխավորում ըստ էության ընտրված նախկինում ընտրված խափան միջոցը, չի երաշխավորում անձի պատշաճ դատավարական վարքագիծը, չի չեզոքացնում այն ռիսկերը, մենք հարկադրված ընտրել ենք անազատության հետ կապված խափան միջոց։ Միջնորդություն ենք ներկայացրել, դատարանն է բավարարել է։ Հիմա ստեղ այլ մեկնաբանություն, դուք նշում եք, որ դատավորին ասել է կոռուպցիոներ, խնդրում եմ, դուք արարքին եւ որակմանը չեք տիրապետում։ Տիկին Աննա Գրիգորյանը նշեց Անիֆի հետ կապված քրեական վարույթը, որպեսզի շահարկումների տեղիք չտամ, մի դիտարկում անեմ, շատ կարևոր դիտարկում, տիկին Գրիգորյան, շատ կարևոր դիտարկում։ Ես նշեմ, որ որպեսզի հանրությունն էլ իրազեկվի, այս դեպքը բացահայտվել է, հարգելի հանրություն, պետական վերահսկողական ծառայության կատարված ուսումնասիրության արդյունքում։ Այսինքն, պետական վերահսկողական ծառայությունը, պետական մարմինը բացահայտել է այս ձեր նշած, չէ, մինչև վերջ լսեք, սա տարբերությունը էական է։ Դուք անընդհատ մամուլի հրապարակումներն եք վկայակոչում։ Պետական մարմինը, պետական վերահսկողական ծառայությունը, վարչապետին ենթակա մարմինը բացահայտել է, հաղորդում է ներկայացրել, մենք քննում ենք։ Էս մեկ։ Այսինքն, առիթը հանդիսացել է ՊՎЦ-ի հաղորդումը։ Հաջորդը, մենք նախաքննության ընթացքում, տիկին Գրիգորյան, սա ամպագորգոռ հայտարարություններ չեմ ուզում կատարել։ Գործը ինքը իրականում բազմադրվագ եւ բազմածավալ է։ Հսկայածավալ գործողություններ են կատարել, հսկայածավալ։ Եւ առաջիկայում, երբ որ քրեական հետապնդման հիմքեր լինի, միանշանակ քննչական մարմինը միջնորդություն կներկայացնի քրեական հետապնդման վերաբերյալ։ Հիմա դուք այլ ստեղ այլ մեկնաբանության, կարծում եմ, տեղիք տալ չի կարող։ Մենք ոչ գործը ծածկել ենք, ոչ կոծկել ենք, նախաքննություն է իրականացնում, գործն էլ ինքը բազմադրվագ է։ Հարցաքննվելը, տիկին Գրիգորյան, պետք է աննպատակ չլինի։ Դուք քաղաքական հայտարարություն եք անում, ես հասկանում եմ ձեր հայտարարությունը, չէ, տիկին Գրիգորյան, լսեք մինչև վերջ։ Հարցաքննում է համապատասխան կարգավիճակով, համապատասխան իրավապայմանների առկայության պայմաններում։ Մենք որ հարցաքննում ենք, որ անձին դատավարական կարգավիճակով, պետք է հիմք լինի, որ հարցաքննենք։ Ասում եմ, չի հարցաքննվել։ Տիկին Խամոյան, տիկին Գրիգորյան, ձեզ նկատողություն եմ, զգուշացում եմ հայտարարում։ Մի հատ էլ բան արեցիք, խանգարեցիք, 2 րոպե շուտ կլքեք դահլիճը։ Հաջորդը, ըստ էության, դուք նշեցիք այն գործի հետ կապված, դա քննվում է հակակոռուպցիոն կոմիտեում, մեր մոտ չի քննվում, խոսքը վերաբերվում է, դուք նշեցիք 1 տոննա կոկաինի հետ կապված գործը, հանգիստ եղեք։ Այդ գործը ըստ իս կունենա դատական վախճան։ Մի անհանգստացեք։ Հաջորդը, ես պարոն Քոչարյանը հարց հնչեցրեց հոկտեմբերի 27-ի վարույթի հետ կապված, ես արդեն այդ գործի հետ կապված մանրամասներ ներկայացրել եմ, բայց որպեսզի սես մի փոքր փակագծեր բացեմ, ես նշեմ, որ ըստ էության գործի բարդությունը կայանում է նրանում, որ մենք հոկտեմբերի 27-ի քրեական վարույթով նաև ոչ միայն բուն այդ քրեական վարույթն ենք հիմա մենք այդ գործով ակտիվ գործողություններ կատարում, այլ նաև հարկադրված ենք Հայաստանի Հանրապետությունում նախկինում տեղի ունեցած մի շարք սպանության, չբացահայտված սպանության դեպքերով այդ գործերն ենք առգրավել, սենց ուղիղ եւ անուղղակի առնչվում է նաև այդ վարույթներով, ես չեմ ուզում գործերի վերաբերյալ տվյալներ ասեմ, անհատականացնեմ, բայց չբացահայտված, այդ թվում նաև բարձրաստիճան պաշտոնատար անձանց սպանության վերաբերյալ վարույթներն ենք ուսումնասիրել, որովհետև այդ վարույթները այդ գործով, որպեսզի բացահայտենք ամբողջական, նաև պարտադիր էր, որպեսզի այդ գործերով նաև մենք զուգահեռ քննություն իրականացնենք։ Այս մասով սա։ Հաջորդը, քանի որ անհատական գործերին ես չեմ ուզում անդրադառնամ, պարոն Լևոն Քոչյանը նշեց գործեր Արծվիկ Մինասյանի, Տիգրան Ուլուբաբյանի, այդ գործերին արդեն առանձնացա, իր հետ կապված գործեր։ Ես անհատական գործեր, այստեղ ոչ մտադրություն ունեմ, ոչ էլ ուզում եմ քննարկեմ, որովհետև խոսքը վերաբերում է մեր նախորդ տարվա հաշվետվությանը, բայց նշվեց, որ Մասիվի թաղապետին արդարացվել է, եթե մեղադրյալ ներգրավել է, քրեական հետապնդում հարուցել է, արդարացնել է, չգիտեմ որքանով է դա իրական։ Գառնիկ Դանիելյանը ըստ էության սխալ տպավորություն ըստ էության թողեց Հայաստանի Հանրապետությունում հանցավորության իրական պատկերի վերաբերյալ։ Ճիշտ ասած, կողքից դիտելիս ես հասկանում եմ, որ քաղաքական հայտարարություն է կատարում, բայց մատաղ սերունդը նստած է թմրամիջոցների վրա, պարոն Դանիելյան, ես ներկայացրեցի, այնպես տպավորություն էր, որ իմ հաշվետվությունը չեք լսել։ Ներկայացրեցի վիճակագրական տվյալներ, այդ թվում նաև անչափահասների մասնակցությամբ կամ անչափահասների նկատմամբ կատարած հանցագործությունների հետ կապված։ Եվ հետևաբար այդ պատկերը չի համապատասխանում իրականության։ Տիկին Բաթոյան, ձեր հարցադրմանը, որպեսզի ժամանակս խնայեմ, ես գրավոր կպատասխանեմ, ես ունեմ այդ տվյալները, թե որքան տոկոսն է կազմում ըստ էության կանայք մեր ստորաբաժանումներում եւ ինչ համալրվածություն են եւ քանի դասընթացներ ենք իրականացրել, ես կարող եմ հրապարակել, բայց չեմ ուզում պարոն Սեյրան Օհանյանի նաև հարցադրում հնչեցրեց, որ այդ հարցն էլ անդրադառնամ, պարոն Օհանյան։ Ես նշեցի մի շարք գործոններ, որոնք որ ըստ մեր կարծիքով ուղղակի կամ անուղղակի ազդեցություն են ունեցել թե պատերազմի ընդհանուր ելքի վրա եւ թե առանձին ուղղությունների վրա։ Պարոն Օհանյան, դուք երկար ժամանակ գլխավորել եք Պաշտպանության նախարարությանը եւ վստահ եմ տեղեկացված եք, որ տեղում որոշումներ կայացնելու հատկապես պատերազմական իրավիճակում արագ եւ ճիշտ որոշումներ կայացնելու դա բացառապես տվյալ իրավիճակում զինվորական հրամանատարությունն է։ Այսինքն դուք, ես հասկանում եմ, չգիտեմ ինչի եք հարցը տես ձևակերպում եւ այլ ուղղությամբ տանում, բայց մենք որպես իրավաբաններ եւ որպես վարույթ իրականացնող մարմին գնահատել ենք յուրաքանչյուր, տես դուք անուններ նշեցիք, Միքայել Արզումանյան, Տիրան Խաչատրյան, չէ՞, եւ մենք առանձին ուղղություններով ունենք, ունենք նաեւ հետախուզվող անձինք, ունենք նաեւ հստակ, մենք ուղղություններով գնահատել ենք բարձրաստիճան զինվորականների արարքը։ Հիմա նաեւ գտել ենք, որ իրանց կատարած անգործության կամ գործողության արդյունքում կոնկրետ հետևանք ենք ունեցել։ Հետևանք արդեն նշեցի, թե առաջնագծի ճեղքման հետ կապված, թե ընդհանուր նահանջի հետ կապված, թե շրջափակման հետ կապված, թե առանձին քաղաքներ պաշարելու եւ գրավելու ուղղությամբ, այսինքն այդ գործողությունները պայմանավորված են եղել հետևանքի առումով կոնկրետ բարձրաստիճան զինվորական պաշտոն զբաղեցնող անձանց գործողությունների արդյունքում են վրա հասել այդ հետևանքները, դա մեր քրեական վարույթով համապատասխան նույնիսկ փորձաքննության եզրակացություններով հաստատված հանգամանքներ են։ Իսկ թե դրան նախորդող պահին դուք տեղյակ եք, պարոն Օհանյան, որ մենք նաև ես ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում, երբ որ պաշտոն էի զբաղեցնում, մենք վարույթներ ենք ունեցել, բազմաթիվ վարույթներ, որոնց մի մասը նաև դատական հեռանկար են ունեցել, անպիտան սպառազինության ձեռքբերման։ Հիմա չգիտեմ, դրանք առանձին որքանով են ազդել պատերազմի ելքի վրա, կարծում եմ որևէ մեծամասամբ կամ, չգիտեմ, որոշ մասով հնարավոր ազդեցություն ունեն։ Ունենք պետական դավաճանության դեպքեր, բազմաթիվ։ Հիմա առանձին կամ ընդհանուր որքանով են նպաստել այդ պատերազմի ելքի վրա, կարծում եմ ամեն դեպքում դուք էլ կհամաձայնվեք, որ դրանք նաև որոշակի ազդեցություն են ունեցել։ Պարոն Օհանյան, հիմա մենք ունենք նաև որոշակի դասալքության եւ պարտականությունները չկատարելու հետ կապված դեպքեր։ Սրանք որքանով են ազդել պատերազմի ելքի վրա, կարծում եմ, էլի ազդեցություն ունեցել են։ Սա համալիր լուծում է պահանջում, որ անհատական պետք է չդիտարկվի։ Սա այս բոլոր գործոններն են, որոնք որ նպաստել են որոշակի հետևանքի։ Հաջորդ ես ստեղ Գավառի համայնքի այդ գույքի օտարման հետ կապված Նարեկ Գրիգորյանը հարցադրում հնչեցրեց։ Ես նշեմ, որ այդ մասով հաղորդագրություն ենք տարածել քննչական կոմիտեն եւ 8 անձանց մասով եւ համայնքի ղեկավարի մասով գործը դատան ենք ուղարկել, չարաշահումը ըստ մեզ հաստատվել է եւ ուղարկել ենք դատարանում, հիմա քննություն է իրականացնում, դատաքննության արդյունքների վերաբերյալ տեղյակ չեմ։ Այս մասով սա եւ հաջորդ հարցը, որ գոնե Մարինե Ղազարյան, ես ասեմ, որ ես արդեն նշեցի, մենք առաջիկայում հարգելի ազգային ժողովի պատգամավոր, չգիտեմ, ես վստահ եմ եւ հույս ունեմ, որ քննչական կոմիտեն ունի բավարար չափով ներուժ, կամք եւ վճռականություն, որպեսզի այն քրեական վարույթները, որոնցով որ ըստ էության հանրությունը եւ դուք մեզանից ակնկալիք ունեք, հասնեն իրենց արդարացի եւ տրամաբանական վախճանին։ Վստահ եմ, որ առնվազն այն հնչեղություն ունեցող գործերով մյուս տարի այս ժամանակ, իմ հերթական հաշվետվության ժամանակ առնվազն ձեր մոտ այս հարցերի գերակշիռ մասը իրենց լուծումը ստացած կլինեն։ Թե դրանից ով գոհ կմնա, ով դժգոհ կմնա, բայց իմ կարծիքով հանրության գերակշիռ մասը վստահ եմ, որ սպասելիքներ ունի եւ սպասում է այդ քրեական վարույթների հանգուցալուծմանը։ Շնորհակալություն։